Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական 300-ական թողարկումն է բարձրացի օրվա թեման Գրիգոր Ամրզայանին հետ։ Քոչքալեր կարողացան Քյոնլին մեջ հայրենդեմ իրականացված ցեղասպանության ուշադրանին ապամոնտաժ ժամանակ հասնել։ Օրվա 23-ի մինչև ապրիլ 12-ը ներառյալ Արևելյան Հայաստան կհայտարարեն վարժական հավաքներ։ Մոսկվան աշխատանքներ կտանե Բաքվի Երևանի միջև խաղաղության պայմանագրին կնքման ուղղությամբ Ռուսաստանի Թաշնության քշբել։ Արևմտյան Հայաստանի հայերուն հարցին շուրջ Միջազգային ազգերի կազմակերպության զեկուցողը Փակվին մտահոգությունը փոխանցած Արցախական ժառանգության ուշացման հարցությամբ։ Քարտման Շիրվան Ախիջևան համայնքական միության հայտարարությունները Փակվի մշակութապահպան վանդալիզմի մասին։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման 3-ից փոխան Գրիգոր Ամիրզայանը միկրոբլոկը մեջբերած է։ Հեքմետ Հաջիևին այն միտքը, որ փակունները ռազմական նպատակներ չունեն, պատերազմի իրենց համար ավարտված է։ Փակվի ղեկավարի մերձավոր օգնական Հեքմետ Հաջիևը հերքած է մտավախությունները, որ փակուն կծրագրի զենքին ուժով Հայաստանին տարածքով ցամաքային միջանց կդրիլ թեպի Նախիջևան։ Խոսելով Փակվի եւ Երևանի փանակցություններու մասին Հաջիևն նշած է, որ թերևս կան քննարկվող հարցեր, միաժամանակ ընդգծելով, որ ադոնք շատ ավելի մոտ են խաղաղությանը եւ այլևս չեն տեսնի լուրջ խնդրահարուց հարցեր։ Թեման ավելի մանրամասն կնարկվի անդրադառնալ Գրիգոր Ամիրզյանին հրապարակած տեսանյութը։ Տեր սեպտեմբեր 1-ին Վեստնամինյա TV-ին գրած է, որ շրակմը երկներում է ճահաբեկչական ճանաչված թուրքական քոչքայլեր խմբավորումը կարողացել է հասնել անոր, որ Քյոնլինի մեջ հայրենդեմ իրականացված ցեղասպանության զոհերի շատագին կանգնեցված ուշարձան ապամոնտաժվի։ Հաղորդած են, որ ուշարձան ապամոնտաժվելու մասին հրամանը ստորագրած է Քյոնի քաղաքապետը, աստեղեկությունը օրերս հաստատած է Գերմանահայոց կենտրոնական խորհրդին վարչության անդամ Սամուել Լուլուկյանը։ Սամուել Լուլուկյանը նշած է, որ քաղաքապետան որոշած է, որ պետք է ապամոնտաժվի արձանը մինչև դարվա վերջ, չնայած կոնգեդոր չի նշվի, բայց կա այդ որոշումը։ Հիմնականը սակայն սա Թուրքիո քաղաքական իշխանության կողմ են կարգավորվի։ Գործկարեն այդքան լծակներ չունեն, թուրքական պետությունը կաջակցի այստեղի գրոնագամիություններուն եւ ատոնց միջոցով այդ ամենը կկոորդինացվի, ասաց Լուլուկյան հրապարակվա վերակային հետ զրույցը։ 2024 թվականի հունվար 23-ի մինչև ապրիլ 12-ը ներառյալ Արևելյան Հայաստանը կհայտարարեն բայստազային առաջին խումբին առաջին երկրորդ կարգերը հաշվարված շարքային ենթասպայական եսպայական գազմերով բայստազորայիններով վարժական հավաքներ։ Վարժական հավաքներուն գներգրավի մինչև 2838 քաղաքացի, որոնց մեջ 2579 շարքային եւ գրսե ենթասպայական գազմերով 98 հավաք ենթասպայական գազմին 161 սպայական գազմի բայստազորայիններ համազորային կապի հետախուզական ինժեներական հետրային տնային մասնագիտություններով։ Հայտարարված վարժական հավաքներու ընթացքը յուրաքանչյուր քաղաքացի ներգրավի ոչ ավելի քան 25 գրացության ժամկետով։ Վարժական հավաքներ ապահովման համար 2024 թվական հունվար 23-ի մինչև ապրիլ 12-ը ներառյալ ռազմատրանսպորտային պարտականություն ունեցող մարմիններ են ներգրավի մինչև 10 միավոր ճանապարհային տրանսպորտային միջոց։ Ռուսաստանը բավարարողված կծկտե անդրկով գազան տրանսպորտային հաղորդակցություններու ապահճապակման Երևանի եւ Փակվի միջև խաղաղության պայմանագրին կնքման եւ երկու երկրներու առավել սուր հագասություններու կակավորմանը։ Այդ մասին դասին կորզակալության փոխանցմամբ հայտարարած է Ռուսաստանի Թաշնության զինվաճույժերի գլխավոր штаբի մեդ Ռուսաստանի Թաշնության պաշտպանության առաջին փոխնախարար Փանակին գեներալ Վալերի Քերասիմովը։ Ռուսաստանի Թաշնությունը քաղաքական ոլորտը նպատակաուղված աշխատանքը դանդաղ անդրկով գազ տրանսպորտային հաղորդակցություններու ապահճապակման Փակվի եւ Երևանի միջև խաղաղության պայմանագրին կնքման, ինչպես նաեւ հայ-ադրբեջանական առավել սուր հագասություններու գաղափարման ուղղությամբ հայտնած է Քերասիմովը օտարական ռազմական գործողներու համաջապատրության ժամանակ։ Խոսելով Արցախ ռուս խաղաղապահներուն գործունեության մասին, ան նշած է, որ ռուս խաղաղապահներն ապահովված են Արցախին գրեթե ողջ բնակչության անվտանգ ելքը դեպի Արևելյան Հայաստան։ Կակնկալեն, որ Ռուսաստանը գիրարել սահմանադրություն Արևմտյան Հայաստանի անկախության ճանաչման հետ կապված, ինչպես նաև իր աչքին առաջ 2023 թվականին սեպտեմբերին Արցախ տեղ ունեցած էթնիկ զտումներեն փրկված հայերու վերադարձին վերաբերյալ։ 18 թվական մարտին վերջը Տրապիզոնի փանակցությունները փակուղի էին մտած թուրքերը նախմերժած են Արևմտյան Հայաստանի հակագան ինքնավարության հարցը, այնուհետև Անդրեգով Գասյան պատվիրակության է պահանջել ընդունել Պրեստովսկին հաշտության պայմանները եւ անապախանձնել Գարս Արդահանը փաթումը։ Չնայած փանակցությունները դեռ կշարունակվեին մարտի 30-ին թուրքերը վերջնագիր կներգրավեն փաթումին ամրոցի նրամատանի սպառնալով, որ հակառակ պարագային արբին 1-ին սկսած են քաղաքին գրոհը։ Ասպարագաններ են քանի որ առաջ պատվերագության ղեկավար Չխենգլին Թիֆլիսին ստացած էր Անդրկովգասյան կառավարության հրագիրը, որով կհամաձայնեն թուրքերուն զեջել Կարսի նահանգը արդվենի մասը, բայց ոչ մի կերպ փաթումը։ Իր պատասխան հրագիրի մեջ Չխենգլին պնդած էր ընդունել Բրեսիդովսկին համաձայնագիրը, մարտ 28-ին Չխենգելեն թուրքական պատվերագության ղեկավար Ռաուֆ Բեյին կհայտնե,
որ ընդունեն Փրեստին պայմանագիրը եւ հետակապանակցությունները կշարունակվելու Ադոր հիման վրա։ Փառակցությունների մասնավորի մարմասը կնակարդավես Նամենյա TV-ին գայքը։ Արևելյան Հայաստանի արտգործնախարարությունը հաստատել է, որ մշակութային իրավունքներով ոլորտը միջավայրված ազգերու գազմագերբության հատուկ զեկուցողը հաղորդակցություն հարցում է ուղարկած Փակվի մտահոգություն հայտնելով Արցախական պատմական մշակութային եւ գրոնական ժառանգության ոչնչացման եւ յուրացման առնչությամբ։ Հաղորդակցության մեջ կնշվի նաեւ ժողովրդի հուշարձաններու խորհրդանիշներու թիրախավորման միջազգային հումանիտար իրավունքին խախտումներու մասին։ Հաղորդակցությունը կանցաթառնա միջավայրված ազգերու գազմագերբության աթաթության միջազգային թաթարանի 2021 թվական թեկտեմբերի 7-ին վճիռը, կներկայացնի սրբավայրերու քերեսմանատուներու ոչնչացման աղվանացման ստեղծարարության հակագիտական մոտեցումներով, ասպես կոչված արևմտյան Փակվին եզրույթով տարածվող կեղծ օրագարկին 100 նկատմամբ ադելության խոսքի, սեպտեմբեր 19-ի հարձակման եւ էթնիկ զտման, ինչպես նաեւ շատ մայր խնդիրներու մասին տեղեկատվությունը, փոխանցի արտգործնախարարության խոսնակ Անի Փաթալյան այսօր կդեմին հարցման իր պատասխանի մեկնաբանության մեջ, որը հարաբերակված է քերթերշության գայքը։ Հալգանշական է, որ միջազգային ազգերու գազմանկերության հատուկ զեկուցողները բազմիցս անդրադարձած են Փակվի կողմերն Արցախի ժողովրդի իրավունքներու, ակտիվ մշակութային իրավունքներու խախտումներուն, հայկական ժառանգության ոչնչացման խեղման բարականերուն։ Ցավոք, նույնիսկ արդարադատության միջազգային թաթարանի վերոնշյալ իրավական պարտադիրություն ունեցող որոշումը չի կանգնեցնել հայկական գրոնագային մշակութային ժառանգության նկատմամբ իրականացվող քաղաքականությունը։ Այուայն կզուգորդվի նաև ադելության խոսքին դրսևորումներով արևելյան Հայաստանի տարածքին եւ Արցախի պատմության վերաբերյալ հակագիտական ձեղծարարությամբ, ընդգծված է Փաթալյանը։ Քարդման Շիրվան Նախիջևան համագագամիությունը հայտարարություն է տարածած Փակվի մշակութապահպան վանդալիզմին մասին։ Վերջին շրջանը Փակում բարեբերաբար գազմագերբի մշակութային ժառանգության պահպանության նվիրված միջոցառումներ, պանելային քննարկումներ, օրերս տեղի ունեցած մշակութային ժառանգություն խորաքիրով համաժողովը որոշ ժամանակներ անցկացված են շարք պանելային քննարկումներ նվիրված նյութական եւ ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանության եւ արդի մարդահրավերներու խնդրին։ Գտավաթեսվածը խնդրահարույց չէ, սակայն խնդրահարույց եւ նույնիսկ զավեշտալի կդառնա, երբ մշակութային ժառանգության պահպանության կողքին հադարհատ դնենք հայկական մշակութային այն ամուշները, որոնք անցած տասնամյակներու ընթացքը բարբերաբար հետևողական համագրակային գեբով ոչնչացված ադրբեջանական իշխանությունների ուղագի բادرերով։ Սա գրոնական եւ էթնիկ խտրականության վարդ դրսեւորումը, երբ գխոսվում է մշակութի պահպանության մասին, բայց գործնականը իրականացի մեկ այլ մշակութի տեղային ամբողջական ոչնչացում։ Գստացվելով մշակութակորցան իշխանությունը գխոսեմ մշակութապահպան ության մասին։ Սա մշակութապահպան վանդալիզմն է, որը ժամանակը գծ աշխարհը նախատեպային սպանալիք է դատաշրջանային գայունության եւ ժողովրդավարացման ասված է հայտարարության մեջ։ Նոր ավարտին կուն կտրենք Ռուբեն Սասունցի «Հայր թարցեք» երգը։ Մացեք, վայրապ։